For the Czech Republic, it's very important to share our transition program, especially in countries which have a similar historical experience or in countries which can actually benefit from our knowledge, from our expertise. Media literacy is one of these projects, and I'm very glad that we have it. Քանի որ այս ծրագիրը իրականացվում է Չեխիայի կառավարության ֆինանսավորմամբ եւ իրականացվում է չեխական կազմակերպության կողմից, ծրագիրը անհնար կլիներ առանց չեխական սիմվոլ հանդիսացող Օվիս մեթոդաբանության կիրառմամբ։ Օվիս մեթոդաբանությունը իրենից ներկայացնում է ուսուցում վավերագրական ֆիլմերի միջոցով։ Սոցցանցերի ազդեցությունը որ կարա լինի եւ դրական եւ բացասական, մարդիկ պետք է ճիշտ օգտագործեն այդ սոցցանցերը, ինձ թվում է շատ էլ օգուտ են տալիս, սխալ են օգտագործում ուղղակի որոշ մարդիկ։ Կարևորը, որ նաև իրենց աշխատանքներում օգտագործել են ֆիլմերի ցուցադրության ու քննարկման Օվիս մեթոդաբանությունը, այդ մեթոդաբանությունը ընդունել են, կարողանում են կիրառել այդ մեթոդաբանությունը եւ ոնց որ իրանց զինանոցում ապագայում որպես հասարակական կազմակերպություններ այդ Օվիս մեթոդաբանությունը կսկսեն օգտագործել։